Մա ինչ անի, հայվանը մեղավոր է, որ խնձորը առանց կտրել են դրել իր դեմը։ Արա կարող է էդի խնձոր ուտելու համար չէր, այ հայվան։ Կարող է էդի մոմից էր։ Ինչպես գրել էր Կարեն Քոչարյանը, լավ էր գրել։ Սրա դեմը չմաքրած բանան չդնեն հանկարծ։ Հա, որովհետև ասենք, եթե որ մեծ են դնում ափսեի մեջ, դες վազայով, հա, մեծ ամանով, մրգամանով, բանանը մաքրած չեն դնում։ Սա դեմ բանանը չմաքրած չդնեք, դե չէ կասի, ինչ ա, ես մեղավոր եմ, որ բանանը առանց մաքրած էին դրել։ Ու չի մոռացել։ Չի մոռացել Ալիևի սրտի Հայաստանը դոշին խփած գնա։ Ուր? Եվրոպա։ Որտեղ ասի, որ Հայաստանը որոշել է անցնել միջուկային մոդուլային համակարգի։ Հա։ Ոնց որ առանձնապես դա Եվրոպային հետաքրքիր էր։ Եվրոպային ընդհանրապես դա հետաքրքիր չի, որտեղ Եվրոպան իր գլխացավանքն ունի։ Այդ ասպարեզում էներգակիրների թանկացում, պրոբլեմներ, բայց ինքը գնացել էր, որ ասի, տեսեք, ես ձեզ խոստացածը անում եմ։ Թրամփ եւ Էրդողան, ես հրաժարվում եմ ատոմակայանից, ես ձեր ասածն անում եմ, եվրոպական ամենաբարձր ամբիոնից։ Նորից եմ կրկնում, անելու են, ամեն ինչ գրած պատրաստ է, սցենարը վաղուց պատրաստ է։ Իրանք հիմա դրա մասին խոսում են, որ հետո ոչ մեկ անակնկալի չգա։ Թե դա կիրականանա, թե չէ, կախված է մեզանից։ Հա, սա մասին։